Որտեղ կարենք։ Այսինքն պատկերացնենք այս generic pair-ը, ոնց որ իրենց չի ներկայացնում մի հատիկ class, լավ, ինքը ներկայացնում ոնց որ բազմաթիվ class-ներ, կախված նրանից այդտեղ ինչ կգրես, երբ որ new ես անում։ Ոնց որ ինքը մի հատ class կսարքի, ոնց որ տես պատկերացրեք, լավ, ժողովուրդ։ Հիմա այդտեղ եթե ես գրել եմ generic pair employee, պատկերացեք մի հատ նոր generic pair class ա սարքվում, որտեղ ես տեի փոխարեն ամենտեղ employee ա գրած, հասկանում եք, ժողովուրդ։ Հա։ Ağaç can duyla ses kanım. Ha. Tesa ki ma nuin zev yes karam inç karam. Krem generic pair, star krem string, krem string generic pair, verek new generic pair, star krem sek a a p p laf. Kenek star krem sasetsa. Հիմա ձեզ մոտ կարող ենք հարց առաջանալ։ Լավ, էսի, էս generic pair-ը ինչով ավել լավ, քան էս object pair-ը, լավ, որ գրել ենք։ Հիմա ինքը ինչով ա լավ։ Առաջինը, որ երբ որ դու էս employee generic pair-ից գրում ես get first, ինքը միանգամից քեզ employee ա վերադարձում ու քեզ cast անել պետք չի, տեսեք, էս տողը նայք ու էս տողը նայք, հասկանու՞մ եք, այսինքն էս ավելորդ cast-ը պետք չի։ Երկրորդը, երբ որ ես շփոթվեի, ստեղ ասենք string փոխանցեի, ենթադրենք ստեղ, լավ, string փոխանցեի, ստեղ ես կստանեի compilation error, որտեղ ես generic pair employee-ը սպասում որ երկրորդ արգումենտն էլ է employee-ն, չի կարա երկրորդը string-ը լինի, հասկանու՞մ եք, ոնց որ էսի համ error-ն ա պահում, որ error-ը sense չկարաս փոխանցես, ուրիշ տիպ չկարաս փոխանցես, համ էլ էս ավելորդ cast-ից ա քեզ ազատում, լավ, հասկանու՞մ եք, ժող parza. Հա։ Այսինքն պատկերացեք, երբ որ դուք տեսնեք generic class գրած, այդտեղ գրած է այդ տիպը, լավ, այդտեղ ոնց որ էսքը երանքյուն էս փակագծերով sense գրած է։ Ինքը ոնց որ մտքում պատկերացրեք, մի հատ նոր class-ա սարքում, ու էս tempo խարինում է դրանով, այդ employee-ը, ոնց որ մի հատ class չի իրանից ներկայացնում, էլի generic class, եթե generic-ը ինքը ոնց որ բազմություն է class-ների, որտեղ էս տեն կարաս փոխանես կանայական ինչ-որ class-ով, լավ։ Ընդհանուր գաղափարը parza, հա։ Հիմա իր բանը ի՞նչն է, այսինքն առավելությունը այս օբյեկտի բանով, այնա որ առաջին ինքը type safe, այսինքն չես կարող ուրիշ բան փոխանցես, թե չստեղ տեսեք compilation error-ը գրել։ Ու այս ավելորդ cast-երը պետք չէ լի անել։ Լավ։ Նայեք, էսի էս generic-ությունը կամ C++-ն template-ն ասում, լավ։ Էսը հատուկ չի Java-ին, այսինքն բոլոր այս մոդեռն ծրագրավորման լեզուներում այս գաղափարը կա, որ ոնց որ template-ը սարքում կամ generic-ը սարքում, լավ, ոնց որ C++-ում, C#-ում, Java-ում, այս ամեն ինչը կա, էլի, այսինքն կամ հենց տոշտի sense կամ սրան նման կոնցեպտներ կան, լավ, generic class-ը։ Այս իմպլեմենտացիայի դիտելները, այսինքն ոնց է դա իրականացած, ոնց որ տակից, դրա մասին դեռ կխոսանք, լավ, այսինքն որ ես ձեզ ասում եմ, որ ստեղ գրում ես employee, որ մի հատ նոր class-ը ամեն անգամ սարքում, այդ իրականում տենց չի, լավ, դրա մասին հեսա կխոսեմ, ուղղակի ես հիմա ուզում եմ խոսամ ոնց որ ընդհանուր գաղափարը, որ հասկանաք ինչն է, էլ իր իմաստը բաբշե, այս generic class-ների, հետո արդեն ավելի մանրամասն իմպլեմենտացիաներից կխոսենք, թե ոնց է իրականացված, օքեյ։ Օքեյ։ Այս generic class-ներն են ժառանգում կամ ժառանգում։ Կարաս ժառանգես ինչ որ ուրիշ class-ից, հա, այսինքն ժառանգականության մեջ problem չկա տեղ, օքեյ։ Հա, օքեյ։ Կարա իմպլեմենտան ինչ որ ինտերֆեյս, լավ, ավելի ինտերֆեյսներ դե կարան լինեն generic, օքեյ, այդը կնայինք հետո, լավ։ Հիմա մինչև դրան անցնելը եկեք բան նայենք, նայեք generic լինում են երկու բանը, class-ները ու employee-ները, լավ, մենք հիմա գրեցինք բան generic class, հիմա մի հատ փորձենք գրել generic method, լավ, եկեք այստեղ մի հատ բան սարքեմ, generic method test, sense ինչ որ class սարքեմ։ Հիմա այստեղ ենթադրենք sense մի հատ ուզում եմ static method գրեմ, որ ստանում է, ասինքն լավ, եկեք սկզբից sense գնենք static object, ելի object-ով գրեմ, լավ, object get middle, լավ, get args, ուստեղ ինչ գրեմ, գրեմ return args, գրեմ args get length բաժանած 2,
հասկանում եք էս բանն ինչ անում, էս մեթոդն ինչ անում, ժո։ Մեջտեղի քանակությունը կեսն է դարձնում, հիա թիվը։ Մեջտեղի արգումենտն է ոչ թե դարձնում։ Էս 3 հատ գետը հիշու՞մ եք ինչ էր։ Սամանված քանակությունը։ Այսինքն քան վառ արկսն էլ էսի, որ քանյատ ուզեիր կարելի փոխանցել։ Հիմա եկեք ենթադրենք գանք ստեղ, ստատիկ մեթոդը կանչենք, լավ։ Հիմա ստեղ գրեմ get, get middle, այսինքն փոխանցեմ սենց ենթադրենք, վահե, ահաս, վարազ, դատ։ Լավ, հիմա ես ինչ եմ սպասում, իրական string եմ, չէ, լի սպասում string, ասենք middle, սենց վերագրիս են, բայց ես get middle-ը object-ը վերը դարձում, դրա համար ես էլի cast պետք անեմ։ Ենթադրենք ես էլի վստահ եմ, որ իրեք հատ string-ը վերել, ասենք cast եմ անում։ Հիմա ստեղ գրեմ sa, կներեք sa։ Եթե սա աշխատացրինք, վերջում ինչ ա տպել, լավ, տակ ես exception-ը եկեք նոր վերացնենք, երբ որ ես cast-ն ենք անում։ Վերադարձեց աղաս, ճիշտ է, չէ՞, որտեղ մեջտեղի արգումենտը աղասն էր, չէ՞ ժո։ Պարզես ամեն ինչը, հա։ Հիմա սրա պրոբլեմն ինչն է, մյուս, էլի որ այստեղ ինձի cast-ը պետք անել, չէ՞ ժողովուրդ, ու եթե անկես հանգած շփոթված եմ, այստեղ ոչ թե աղաս գրած եմ, այլ new date գրած եմ, էլի ես cast-ըս ին բանկ գցեր, exception կգցեր այստեղ, class cast exception կլինի 31-րդ տողի վրա, լավ։ Նույն պրոբլեմը ստեղ էլ կա, էլի, այսինքն որ մեթոդ եմ ուզում գրեմ, որ ինչ որ ընդհանուր բան ան։ Հիմա ստեղ դու կարաս էլի բան սարքես, generic սարքես, բայց այս դեպքում մեթոդն էս generic սարքում, լավ, ոչ թե class-ն էս generic սարքում, այլ մեթոդը։ Հիմա գրենք ստեղ այս նույն class-ի copy եմ անում, գրեմ get middle generic, okay, sense գրեմ, դե հասկանեք, չէ՞, էսի անիմաս, այսինքն էսի ոչ մի բան չի անում, ընդհանրապես մեթոդի անունն է, լավ։ Հիմա սրա ձևը ոնց է, այս object-ը փոխանում եմ տեյով, լավ, էս էլ եմ փոխանում տեյով, պրոստը ստեղ ոնց որ պետքի որ բացատրես իրան, որ ինքը generic մեթոդ է, այս static-ից հետո, կամ եթե static մեջ ոչ, իրանից հետո այս բանը սկրում, պարամետրը սկրում, չակերտն մեջ, որ տեյ, այսի ոնց որ class-ների դեպքում գրում ես այստեղ, այս generic pair-ը ուրա կներեք, այստեղ, այստեղ ես գրում, հա, հենց class-ի անունից հետո, ստեղ վերադարձվող արժեքի տիպից առաջ, էլի, okay, ստեղ եմ գրում տեղ։ Հիմա էսի ոնց որ definition-ը ստեղ գրում ես t տիպա վերադարձում 3 հատ t աստալ։ Ստեղ կարաս void-ը լներ, էլի պարտադիր չի։ Ենթադրենք էս մեթոդը, եթե ոչ մի բան չվերադարձեր, ստեղ կարա int-ը լներ, void-ը լներ։ Պրոստը մեր դեպքում ինքը t-երից բան է ստանում, var arcs։ Էդ էլ վերադարձնում է, հասկանում եք, դրա համար եմ ստեղ էլի t գրել։ Պարզա։ Հիմա էսի ինչով ավելի լավ, այն մեր հին մեթոդից։ Լավ, հիմա եկեք էլի ստեղ գրեմ get middle, բայց արդեն generic։ Նայեք, ստեղ որ կանչում ես այս մեթոդը, լավ, սրա ձևը ոնց է, այսպես sense է սանում, ճիշտ է, մի վարկեն կներեք, գրում ես, ենթադրենք string, մի վարկեն, հա, այսինքն sense է սանում, sense, ստեղ գրում ես string, ու ինքը քեզ արդեն string-ը վերադարձում, ստեղ քեզ պետք չի cast անել, okay, ու ստեղ գրում ես string, any to, ոնց է, տեսեք, գրում եք generic method, get, փոխանցում ես ինչ, ոնց որ այս մեթոդն է, պատկասեք, ոնց որ ինքը մի հատ մեթոդ չի, այլ կախված նրանից այդտեղ ինչ ես գրել, տարբեր մեթոդներ ա, ոնց որ արտադրում, էլի հասկանում եք, ժողովուրդ, այսինքն էս էլ ոնց որ մի հատ մեթոդ չէ, լիքը մեթոդներ են, կախված նրանից այդտեղ ինչ կգրես, լավ։ Okay, ժո։ Հիմա տեսեք, այս դեպքում էլի էդի բանը, պարտադիր չի հաստանել, ու այդ զաշիտան ես ունեմ, այսինքն եթե այդտեղ new date մեկը փոխանցի, ստեղ կոմպիլյացիա error կը, միանգամից կասի, ստեղ ինքը սպասում է, որ դու բան ես փոխանցել, դու ոնց string-եր են իրել, դու ոնց ես new date փոխանցում, հասկանում եք, չէ՞ ժող։ Այսինքն էլի այդ նույն խնդիրը լուծում է, էլի ինչ որ class generic class-ներն էին լուծում։ Ստեղ դաժե մի հատ առավելություն կա, որ նայեք, երբ որ ինքը տենում է, ոնց որ այս generic մեթոդների դեպքում, ինքը ստեղ բան անում, type inference անում, type inference-ն է, երբ որ ինքը գլխի անկնում, քո փոխարեն մի բան գրում է, այսինքն ստեղ որ նայեք, ինքը ոնց որ ասում է, իրեք հատ string ես փոխանցել, ես ուրեմն գլխի կարամ գտեմ, որ ստեղ string է գրած, այսինքն ստեղ կարաս դու չգրես էլ, էլի, այսինքն եթե ես սա հանեմ էլ, ինքը ինքը փոխարեն ոնց որ ստեղ string գրած է, կարող խցկեր ստեղ, օքեյ, հասկանում եք, ժող։ Ինքն էլ առաջի վահից է հասկանում, որ այդ էդիպի string-ը լինի։ Հա, հա, այսինքն ինքը հասկանում է, քո փոխարեն գրում է, դա կոչվում է type inference, լավ։
որ ինքը գլխի անկնում կոպը։ Նույն բանը իրականում օրինակ ստեղ մինչև Java 7-ը դու պարտավոր ես համ ստեղ գրել sample-ը, համ ստեղ։ Java 7-ից սկսած այս մի մասում դու արդեն կարաս բաց թողես, այս էլ կոչվում type inference, ոնց որ ստեղ ինքը տեսնում որ employee-ը, այս մի տեղ ինքը քո փոխարեն կարա գրի, okay։ Այսի ոնց որ սրան ասում են diamond operator, ոնց որ diamond-ը ինչ է Art, չէ, բրիլիանտ էլի, բրիլիանտի տեսք ունի։ Դրան սրան ասում են diamond operator։ Լավ, այսինքն մինչև Java 7-ը դու պարտավոր ես type-ը կրկնել, բայց հիմա Java 7-ից հետո կարաս այս մի մասը բաց թողես, էլի ինքը ոնց որ այս տիպը ստեղից կբերի կարտակի ստեղ։ Okay, ստեղ inference կան էլի տիպը, infer կան, լավ։ Ոնց որ գլխի կընկնի, էլի քո փոխարեն։ Պարզա ժող, այսինքն այս եկ new անելուց կարաս բաց թողես։ Նույնը ստեղ այս մեթոդների դեպքում որպես կանոն ինքը կարող է inference-ի տիպ, այսինքն քեզ պետք չի լում գրել, էլի լավ։ Հարցեր կան այսքանի ժող։ Ես մեծան հարցնում եմ։ Մենք object-ների array-ի մեջ կարող ենք ասես սպանենք, չէ՞, համ date, համ employee, համ animal, կենթանի, մենթանի։ Հա։ Ու այս մեթոդը կարա աշխատի հենց այդ object-ների array-ի վրա, որ այդ ամեն ինչից ինքը էլի վերադարձնի մեջտեղին, կապչու employee-ը լինի, animal-ը լինի։ Կարա, մեր գրած սկզբի մեթոդը տենց էր։ Նայ, մեր գրած սկզբի մեթոդը, տեքս մտնենք ստեղ։ Ինքն էլ տենց է աշխատում էր։ Ուղղակի երբ որ ինքը քեզ բիբում, քեզ նայ, որպես կանոն տենց բան դու չես ասում, երբ որ array-ը սարքում, նայ հայ ջան, դու պետք է Կանչելուց ո՞նց ենք իմանալու որ cast անենք, ինչի cast անենք։ Այ ապրես, հենց չես իմանալու, հենց դու չես իմանալու, հենց այդ է հարցը։ Դրա համար երբ որ array-ը սարքում 99.9% դեպքում դու միատիպ էլեմենտների array-ը սարքում, հասկանում ես, հայ ջան։ Դու ոնց որ array սարքել, դու կարաս սարքես ու անկապ օբյեկտներ մեջ գցես, բայց դա ոնց որ շատ ված բան կանես, էլի, շատ ված պրակտիկա կան։ Շարունակ, էլի։ Հա, array-ը որ սարքես, դու թեկուզ օբյեկտներ ես սարքել, դու միատիպ էլեմենտներ ես գցում իր մեջ, հասկանում ես։ Ահա։ Պարզ, ահա, լավ հարցեր, ուրիշ հարցեր կան։ Հիմա այս generic-ը բանը ի՞նչ մեզ տվեց, նույն առավելությունը, որ դու cast չես անում, plus ինքը type safe-ա դառնում, էլի, այսինքն որ շփոթվես, ասենքը object-ն դեպքում կարելի է string-ը, մի հատ date, մի հատ yes-ի մինչ, ստեղ քեզ չի թողում, էլի, այդ սխալն անես։ Նույն առավելությունը ոնց որ տալիս էր բանը, generic as per class-ը, լավ։ Մի հարց ես ունեմ։ Ասա, ասա, կարո՞ղ։ Հիմա մենք դա ինչ որ ընդհանուր գործ ես անում, դու պարտավոր ես ինչ որ class սարքես, այլ ուղղակի ցանկացած class-ում հենց իրան այդ գրելաձևը օգտագործես, ինչ որ մեթոդ գրես, generic միանգամից քո կամայական class-ում առանց ունենալու ինչ առանց ունենալու այդ generic class-ը մենք որ սարքեցինք, օգտագործես այդ իր հնարավորությունները ոնց։ Նայ, այդ generic բաբշե, նայք, ես իշխոր երկու հատ օրինակ բերեցի, չէ, որտեղ իմաստները օգտագործել generic class-ը, լավ, այսինքն այդ pair-ի օրինակը, որ ամենազանթատ պետք է շանել։ Մեկ է այս օրինակը։ Բայց նայք, ոնց որ այս generic class-ները որպես կանոն սովորական ծրագրավորումն է, այսինքն շուտ գրադարանի գրադարան չես գրում դու ինքդ բան։ Շատ քիչ են գրում, լավ, այսինքն դուք պրակտիկայում շատ-շատ քիչ եք գրել այս class-ները, այսինքն կարողա չգիտեմ, իմ սախ կարիերայի ընթացքում ես generic class քիչ եմ գրել, էլի, այսինքն կոմի 10-ից 20-ը generic class եմ գրել։ Այսինքն այնպես բան չի, որ ամեն օր դուք նոր generic class-ներ եք սարքել կամ generic method-ներ, լավ, բայց դու օգտագործում ես ուրիշների, այսինքն գրադարաններում գրած լիքը generic class-ներ, էլի, այսինքն դրա համար դու պետք է հասկանաս ոնց են իրանք գրել, օքեյ, պարտադիր չի որ դու generic class-ներ գրես, բայց դու լիքը օգտագործել ես ուրիշների գրած generic class-ները, լավ, որտեղ լիքը լիքը գրադարանների class-ները generic են։ Օրինակ Java-ին ոնց որ ամենա շատ օգտագործող class-ներից մեկը բանն է, array list-ն է, լավ, sense class-ը array list։ Ստեղ գրում ես string, հետո գրում ես ասենք list, էսի կանցնենք մենք մանրա մասը, բայց հիմա ուղղակի որ գրեմ, որ հասկանաք։ Նայեք, new array list։ Տեսեք, այս array list-ը իրականում generic class-ա։ Ոնց որ այս մեր pair-ի նման generic class-ա, պրոստ ասա ստանդարտ գրադարանի class-ա, այսինքն մեր գրածը չի, այլ ստանդարտ գրադարանն է գրած։ Բայց երբ որ դուք նայեք, տեսեք, ստա գրածը i, չէ՞, ու այս i-ն այնտեղ միտեղ օգտագործվում է, ոնց որ մեր մոտ t-ը գրած, այնտեղ i-ը գրած։ Ոնց որ sense array list-ի նման generic class-ներ, շատ-շատ հազարավոր class-ներ կան, որոնցից դու օգտվելու ես։ Այսինքն
Quartz-ի պատասխանը չգիտեմ լավ հասկացա, թե չէ։ Իրականում դուք քիչ ես գրել generic class-ներ, դուք բոլորը, լավ, ես էլ ձեր հետ։ Բայց պետք է հասկանալ ոնց են գրում generic class-ները, այսինքն իմաստը հասկանալ, okay? Այսինքն նույն ձևի մեթոդներ, հա։ Մեթոդներ են, հա, էլի շատ-շատ քիչ կլինի, որ կգրեք դուք generic մեթոդներ կամ class-ներ, okay? Բայց կօգտվեք շատ-շատ կօգտվեք ուրիշների գրածներից, այսինքն գրադանում եղած generic մեթոդներից կամ generic class-ներից, okay? Դրա համար պետք է հասկանաս ոնց են իրանք գրեթե կուզեթի, լավ։ Okay. Այսինքն այս array list-ը օրինակ, որ շատ-շատ օգտագործվի, ինքը generic class-ը, լավ։ Որ դու օգտագործում ես, ոնց որ այս փակագծերը որ դու տեսնես, որ կհասկանաս, ըհե, իրանք ոնց որ ես pair-ը ոնց էի սարքել։ Նույնիսկ իրանք այս array list-ն է սարքել։ Այսինքն մեծ հաշվով դու եք կարելի այդ array list-ը implement անել։ Պրոստը քեզ պետք չի անել, որտեղ արդեն ստանդարտ գրադանում գրած է այդ array list-ը, լավ։ Պարզա ժող։ Գրադարանները package-ների մեջ էին։ Class-ներ են package-ների մեջ։ Ամեն մի class ինչ որ package-ի մեջ է, լավ։ Այսինքն նայեք, հիմա ստեղ էսի օրինակ էս class-ը որ package-ի մեջ է, որ վերևել եմ գրածա java.util, լավ։ Ստեղ ձեզ package կա, տեսեք, java.util ստեղ գծած է։ Ու ուրիշ նման լիքը ուրիշ class-ներ։ Էս package Package-ն ու library գրադարանը նույն բանն է։ Չէ, գրադարանը ոնց որ package-ների հավաքած, այսինքն մի գրադարանում կարա 10 հատ package լինի, էլի, հասկանում ես, ոնց որ օրինակ Java-ի ստանդարտ գրադարանում տես ինչքան package-ներ կան, տես util, yesimage, yesimage, ոնց որ հարյուրավոր, եթե ոչ հազարավոր package-ներ կան, այսինքն մի 10,000 class կա, մի հարյուրավոր package-ներ կան, օքեյ, բայց դա սաղ մի հատ գրադարանն է, որը կոչվում է Java-ի ստանդարտ գրադարան, հա։ Այսինքն մի հատ գրադարան կա, հետո package-ներով։ Հա, աշխատ է, էլի package-ն է։ Տեսնեք, որ նաեւ Java link, sense գնում է, էլի link-ը տես, այս IO package-ներ, էսի RMA, այստեղ է սա գալիս, այստեղ sub package-ներ, sense գնում է, էլի, լավ։ Տես ինչքա class-ներ կան, ասա։ Էսքանից հարցեր կան, ժող, հենա մտածեք։ Չկա, դե լավ է։ Հիմա ես որ ձեզ ասում եի ինչա կատարվում, երկու բառ խոսանք այդ դրանից, լավ, որ ինչա կատարվում, երբ որ բան ես անում, դու էլի generic class-ը սարքում։ Ես ձեզ ասում եի ոնց որ sense, չէ՞, ոնց որ պատկասեք ամեն անգամ, երբ որ ինչ-որ մի հատ generic class-ը սարքում, employee pair, լավ։ Ինքը ոնց որ պատկասեք ստեղ գալիս է մի հատ նոր class սարքի, ոնց որ կարեք տես պատկասնեք, չէ՞, ձեզ եք compilator, այստեն ամենտեղ փոխանի employee-ով, չէ՞, ոնց որ մի հատ employee, մի հատ pair կսարքի string-ներս, մի հատ employee-ներս, մի հատ integer, մի հատ data, ոնց որ ինքը նոր class-ներ կսարքեր, էլի, այսինքն ոնց որ այս generic class-ը ասում եք պատկասեք ինքը ոչ թե մի հատ class-ը, այլ potential ոնց որ ունի, ոնց որ potential ինքը անվերջ քանակությամբ class-ներ կարա սարքի մի class-ից, հասկանու՞մ եք, ժողովուրդ, հա, ինչ է ոնց որ ասեմ, ոնց որ տես պետքա պատկիացնեք, բայց իրականացումը ոնց որ տենց չի արած, էլի, օրինակ C++-ում հենց տենց արած, օրինակ C++-ի template-ներում, երբ որ դու գրում ես ոնց որ էսի եթե C++-ով գրած ներ generic pair string-ներից կամ employee-ից, ինքը compilation-ի ժամանակ մի հատ նոր class կսարքեր, ոնց որ քո փոխարեն, հասկանու՞մ եք, չէ՞, ժողովուրդ, այսինքն հենց բառացիորեն էդի տեղի կունենա, այստեղ այդ տեյի կփոխաներ employee-ով մի հատ նոր class կսարքեր, հասկացա՞ք, բայց Java-ն դա հիմա դրա մի problem ի՞նչն է, որ տենց է սան, որ պատկասում ես քո pair class-ը շատ են օգտագործում, այսինքն լիքը pair-ը է սարքի, pair-ը employee-ներից, pair string-ներից, pair data-ներից, կստացվի ոնց որ լիքը class-ներ կսարքի, էլի այդ արդյունքում, հա, ու քո ծրագիրը ոնց որ կմեծանա, կոպիտ ասած, հասկանում եք, ժող։ Ինչ դա դրան ոնց որ մինուսը, որ C++-ը բայց տենց այն ցարած, էլի բառացիորեն, այսինքն compilation-ի ժամանակ նոր class-ներ են սարքվում, օքեյ։ Java-ում ոնց որ էդի հիմա խոսենք բանից, էլի ժողովուրդ, ոնց ասեմ, implementation-ից, այսինքն ոնց է virtual մեքենան Java-ի compilator-ը, այսինքն այդ մակարդակով ոնց է տեղորելում։ Ոնց որ ձեզ օգտագործելու համար generic class, դաժե գրելու համար շատ պետք չի իմանալ այդ ներքին դետալները, ուղղակի ոնց որ էսի ցանկալի ինֆորմացիա, որ հիմա ձեզ տալիս եմ, հասկանու՞մ եք, ժողովուրդ, ոչ ոչ շատ պարտադիր, բայց ցանկալի իմանալ, օքեյ։ Իրականում ստեղ որ գրում ենք բան, ոնց որ ստեղ տե ոնց այդ իրականացված, լավ, ինքը ոնց որ պատկերացրեք բան անում, փոխանակ ոնց որ նոր class-ներ սարքի, ինքը իրականում երբ որ սա էս կոդը compilation-ի է անում, լավ, ինքը էս տեն փոխարինում է object-ով, կոնկրետ էս դեպքում, լավ, այսինքն որ
այս կոմպիլացիայի կոդը նայեք, ոնց որ պատկասեք, այստեղ գրածը object, object-ա գրածը նոր սաղտեղը։ Ոնց որ մի հատ ձև, ոնց որ հակվոս կանանք նայենք, ոնց որ մտնենք այստեղ, հա, էսի այս կարմիրով package-ը, որ out-ա գրած, էսի այդ idea-ի package-ն է, որտեղ get class file-ներն են գրած։ Այսինքն որ կոմպիլացիանում այդ get class file-ները, այսինքն byte code-ին կստեղ ակցում, լավ։ Հիմա եթե այս folder-ը ես բացեմ, ու նայեմ այս generic pair, այս կոմպիլացիա եղած class-ը, եկեք այստեղ sense notepad++-ով բացեմ, տեսեք։ Այստեղ իրական շատ բան չեք տեսնի, բայց ես այդ ոչ թե byte code-ն եմ նայում, բայց կտեսնեք, որ այս բանը իր տիպը այստեղ ոնց որ այս first-ի object-ը իրականում, լավ։ Second-ի բանն էլ է object։ Ինքը ոնց որ պատկերացրեք, երբ որ կոմպիլացիա լինում այդ class-ը, ոնց որ այս generic բանը կոմպիլյատորի տրուկն է, լավ, այդ generic բաները ոնց են ուտում։ Ահա մոռացասի, որ այս generic-ները միշտ չեն եղել Java-ն, լավ, Java 5-րդ վերսիայից սկսած է ավելացել, միջև է չի եղել generic հասկացողություն առասարակ։ Հիմա իրանք ոնց են իմպլեմենտալը։ Այս կոմպիլյատորը, երբ դեռ մեջ generic class-ը, ոնց որ ինքը պատկասեք, այդտեղ վերցնում է, փոխանում է object-ով, լավ։ Լավ, այդտեղ object, այդտեղ object, ոնց որ սաղ տեղերը object-ա դնում։ Հետո էսի ներքին իրականացումն եմ ասում, լավ, ժողովուրդ, այսինքն էսի այն էր, որ ասում էի, խիստ ասած կարեք չիմանաքել, օգտագործեք, բայց ցանկալի ժամանակ։ Ու երբ որ ինքը տենում է, որ ասած generic employee-ս սարքել, ինքը ոնց որ տեսնում է, եթե այդտեղ string-երից employee-ա դրած, պրոստը կոմպիլյատորը ստուգում է, ինքը ոնց որ տակից էլի object-ա, բայց կոմպիլյատորը ոնց որ մի հատ չեք անում, ասում է, եթե այդտեղ string-ա գրած, կոմպիլյատորը ասա համեմատում, այս երկուսն է string-ը, թե չէ։ Ու երբ որ get first է սանում, այստեղ կոմպիլյատորը ոչ որ պատկասու ոչ յավնի քո փոխարեն այդ cast-ը դնում է, այլ այսինքն որ դու պետք չէ այդ cast-ը դնես, հասկանես։ Իտոքում ոնց որ տակից ինքը սովորական object, այն object pair-ը ոնց էր, դրա նման մի բան ասարկում տակից, պրոստե այդ check-ն ավելացնում, մեկ էս cast-ն ավելացնում, հասկանու՞մ եք, բայց քո մոտ ոնց որ տպավորություն է ստեղծում, երբ որ դու օգտագործում ես, որ իրականը ոնց որ մի հատ էս նոր class-ը սարկվի, հասկանու՞մ եք, բայց ինքը նոր class չի սարկում ամեն մի քո new արածի համար, հասկանու՞մ եք, ժող։ Այսինքն ոչ յավնի ինքը պատկասեք տակից pair-ը սարքում object-ներով, լավ։ Իրական մի հատ class կա էլի արդյունքում, տեսեք այստեղ որ բացվում է մս կոմպիլյացիա եղած class-ները, այստեղ ընդհանրապես մի հատ generic pair class կա, ու որ իր source code-ը ոնց որ նայում ես, այնտեղ դու չես տեսնա employee-ներ կամ եսիմ ինչ-որ այդ filter-ը, այդ filter-ը հենց object-ներն են, օքեյ։ Ոնց որ մնացածը ոնց որ ոնց որ տրյուկ արած այդ կոմպիլյատորը կոմից, այսինքն cast-ն ավելացած ու այդ check-երը, որ կոմը տպավորությունն է, ոնց որ պատկասում ինքը նոր class ասարկի, բայց իրական չի սարքել նոր class, լավ։ Էսի կոչվա ոնց որ type erasure, այսինքն ինքը տիպը այդ քո գրած ոնց որ ջնջում է, օքեյ։ Ոնց որ այդ generic գրած, ոնց որ այդ պատկասեք այդ class-ը որ compile-ա լինում, իրականում virtual մեքենան որ աշխատացնում, արդեն ինքը չի հասկանում էսի ոնց որ generic class-եր եղե, թե object-ներ էր գրած, հասկանու՞մ եք, ոնց որ այդ բաները, ոնց որ այդ cast-ը, check-ը, պրոստը կոմպիլյատորն է ավելացրել վրայից, օքեյ։ Թե դի խիատ է ցած, դի արածա բանի համար է, էլի ոնց որ հիմնական բանը, որ backward compatible-ը լինի, բայց հիմա չեմ ուզում դրա մեջ խորանալ, ոնց որ հիմա պրոստը հասկանենք, որ տենց է աշխատում, օքեյ։ Ոնց որ իրականում մի հատ class կա տակից, որը կոչվում է generic pair, որի մեջ այդ տեն փոխանած է ոնց որ object-ներով, օքեյ։ Չկա ոնց որ generic pair string, generic pair, եսի մի ինչ ինքը չի գեներացնում նոր class-ներ, ոնց որ C++-ում արած, օքեյ։ Պարզ է սա, ժողովուրդ, թե չէ։ Ահա։ Այո։ Դրա համար ինչ որ sense, հիմա մի շուտ limitation-ներից խոսանք, հետո մի քիչ էլի կշարունակենք բաներից։ Ինչ չես կարանես այս generic class-ների հետ։ Օրինակ չես կարա sense անես, ասենք գրեմ ես ինչ որ բան ունեմ, խոսքի string tag-ս pair-ը։ Sense բան չեմ կարա գրեմ if գրեմ a string generic pair instance of գրեմ generic pair string։ Ոնց որ այս instance of օպերացիան generic-ների հետ չես կարանես, դու չես կարա ստուգես այս էսի instance of generic pair-ը, թե generic data, որտեղ այս ինֆորմացիան չկա, ոնց որ հասկանու՞մ եք, կանթամեն մի հատ class generic pair, դրա համար դու չես կարա ոնց որ runtime-ի ժամանակ աշխատանքի ընթացքում ստուգես ինքը իրականում ինչի pair-ը ա եղել, ոսքի string-երի pair-ը ա եղել,
data-ի pair-ը եղել։ Նույնը կամայական բանին էլի վերաբերվում, կամայական generic class-ին, այսինքն այս instance of-ը չես կարա սրանից դուք ես։ Ինչի՞, որտեղ իրական sense class աշխատանքի ընթացքում էլ գոյություն չունի, ընդհանրապես մի հատ class գոյություն ունի, generic pair, լավ։ Դրա համար այս instance of-ը դրա հետ չես կարա օրինակ դուք ես։ Լավ, ժող։ Այդ նույն պատճառով, ոնց որ դու չես կարա sense method ունենաս, պատկասեք sense public static void, ենթադրենք test, ոնց որ առաջի հայացքից կարան ակնհայտներ, որ sense ես բան կարամ գրեմ, չէ՞, գրեմ employ sense, մի հատ sense method ունենամ, մի հատ sense method ունենամ string, ոնց որ եթե այստեղ պրոստը employ գրած ներ, էսի կոչվեր overload, չէ՞, ես overload եմ անում ես method-ը, իշվեք overload-ը ինչ է, ժող, որ նույն անունն ուներ, բայց արգումենտները տարբերվում են, կոնկրետ այս դեպքում տիպներ տարբերվում։ Հիմա այս դեպքում ես խի չեմ կարող overload անեմ այս generic-ների, չնայած որ սրանք տարբեր են, բայց իրականում երբ որ դու compilation ես անում, այդ տիպը կորում է ու այստեղ մնում է ընդհանրապես generic pair, այստեղ էլ է մնում generic pair, ու այս սիգնատուրան դրիվ նույնն է այս մեթոդների դառնում, էլի, դրա համար generic-ով դու չես կարող overload անես, օքեյ, այսինքն sense էլ ესე իր use limitation, այլի սահմանափակումն է, որ sense բան չես կարող գրես, օքեյ։ Էսի օնակ ինտերվյուին լավ կարող հարցնեն այս հարցը, sense բան կարա կանեք թե չէ։ Պետքա պատասխանեք ոչ, որովհետև compilation-ից հետո այդ type-ը ջնջվում է, irregular լինում, լավ։ Ու մնում է ընդհանրապես մի հատ class, ոնց որ սիգնատուրաները դառնան նույնը կոպիտ ասած, generic pair, օքեյ։ Ինչ էլ չես կարող անես generic-ով, չեմ կարա գրեմ generic pair, այստեղ չեմ կարա գրեմ int, primitive tip-եր չեմ կարա գրեմ, օքեյ, ժողովուրդ։ Sense բան չեմ կարա գրեմ, բայց integer կարամ գրեմ, integer-ը class-ը, օքեյ։ Int-ը primitive-ն է, այսպես կարամ գրեմ, այսինքն եթե զույգ ես ուզում սարքես, որ երկու հատ int բայց պետք է integer գրես այդ, օքեյ։ Այն wrapper class-ը պետք գրես, լավ։ Ահա generic-ներից massive-ը չես կարա սարքես, չեմ կարա գրեմ generic int-ից massive sense առ ըը երեք new new generic pair, այ sense չեմ կարող անեմ, էլի integer sense բանը չեմ թե կարող անեմ, մի բան կամ սխալեմ իշում, չէ, չեմ կարող անեմ, տեսեք, ասում է generic regression, չես կարա sense անես, օքեյ, այսինքն generic array-ը չես կարա սարքես, SM use limitation-ն է իրա, այս sense բան կարող ենք անենք, բայց primitive չենք կարա գրենք, բերքյան sense կներ, sense չէ լինի, այսինքն հստակ int գրած ներ, օքեյ, sense գրենք, հասկանք, հա, այս բանը այս էլ չէ կարող անել, սա էլ error, այս էլ error, error արկյան use limitation-ից է խոսանք, այս generic բաներում չես կարա static ունենաս, այդ field-ից չեմ կարա գրեմ static t-tip-ի ինչ-որ մի բան, հասկանում եք, այսինքն այս static field-երը չեն կարա լինել այդ generic-ի հետ variable type, օքեյ, ես բանը չեմ կարա, լավ, հիմա որ գրեմ բանը, էլի ասում եմ, հա, ասում ասում not static սարք, էլի cannot be referenced from static context, օքեյ, այս փոփոխականը մենակ կարա void static լինի, լավ, ժող։ Իսկ դա ինչի համար պայմանավորված։ Ահ, դա դոստուն է ուշտեղից, հա։ Չէ, դա պայմանավորված է։ Դա ես ինչ կարամ բացատրեմ, բայց լավ, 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 սա։ Խորանանք շատ, ոնց որ պոդքասթը չեք կարա, պրոստո վсё, օքեյ։ Լավ, կարամ բացատրեմ, իրական գիտեմ, ինչի որ չգիտեմ դրա համար եմ ասում, բայց ոնց որ արդեն ոնց որ սկսում խառնվել, ոնց որ չբաց, շատ չխորանանք, էլի, հետո որ պետք լինի, էլի հետ կվերադառնանք, պոստը հիմա այս բանը հասկանանք, տիպը ինչ limitation-ներ ունի պոստը, լավ։ Այսինքն չենք կարող իրանից մենք սարքենք primitive, չենք կարող massive։ Էդի, հա, օգտագործելուց, define անելուց, հա,
ստեղ չես կարանաս, okay? Այս define ոնց որ էլի ասում, դու քիչ եք անել, ոնց որ սրանց վրա կարակ մի քիչ ավելի քիչ խոնակ, էսի ավելի կարևոր է, էս limitation-ները ստեղի որ գրած էլ, այսինքն որ չես կարա massive սարքես, չես կարա instant soft անես, չես կարա sets overload անես, okay? Էսի ոնց որ ավելի կարևոր է որ իմանաք, okay? Okay. Ha, es nersum naev du ches kara ban anes, new anes, asik'e sens chem kara grem, asenk TTP, asenk GG veragri new te, sens chem kara anen. Vortav steg eli yerfor jnjvum a, ink'e inch imara vonsor steg object a linelu, vor hom du object-e ches uzum new anes, duzum es employee khoski new anes, che pokhantsats. Bas kani vor et informatsian jnjvum a steg eli chka, asik'e new ches kara eli anes et TT-en, okay? Es sens ban-e ches kara anes. Նայք ժողովուրդ մի հատ բան նայենք, այ մի հատ խնդիր նայենք, դրա հիմա վրա մի բան է բացատրեմ, երևի այսօր սահմանափակենք այս ջերմ, իրականում ոնց բան, հա եկեք մի բան է նայենք, մի բան է սովորենք այս ջերմերիքների հետ կապված, ու սահմանափակենք, իրականում էլի բաներ կա սովորելու, պրոստե երևի մյուս դասին կասեմ, որ շատ ավելի կարճատ չդառնա, օքեյ։ Հիմա մի հատ է մի բան նայենք, տենենք ընդհանրապես այդտեղ մտնեմ։ Պատկերացրեք ժողովուրդ, ես ինչ եմ ուզում անեմ, ուզում եմ massive եմ փոխանցել, չէ՞։ Massive-ում ամենամեծ էլեմենտը գտնեմ։ Հիմա էսի էս մեթոդի նման գրեմ get max, sense գրեմ, չէ՞։ Max։ Հիմա ոնց կարամ massive մեջ ամենամեծ էլեմենտը գրեմ, գրեմ TTP max, չէ՞։ Վերագրի ես arcs-ի 0-ն ենթադրենք։ Հետո գրեմ for TTP current, գրեմ arcs sense if current։ Դա հիմա պետք է մի ձև համեմատեմ, չէ՞։ Այսինքն գրեմ ես էսի մեծա ինչից, էս max-ից, չէ՞, ենթադրենք։ Գրեմ max-ին վերագրի current-ը, չէ՞։ Ու վերջում գրեմ return max։ Հիմա այստեղ problem-ը ի՞նչն է ժողովուրդ։ Այս մեծ նշանը սխալ եմ գրել, որտեղ այստեղ employee-ա, չէ՞, դրած, այսինքն ես ո՞նց կարամ բան անեմ։ Դուք ասեք ինձ։ Ո՞նց կարամ գրեմ employee մեծ, այս մեծ նշանը մենակ primitive-ների համար է, չէ՞, աշխատում։ Հասկանում եք, չէ՞, ժողովուրդ, ի՞նչն է այստեղ problem-ը։ Հասեմ, ո՞նց որ ես պետք է compare անեմ, չէ՞, այսինքն ես այստեղ պետք է sense գրեմ։ Get compare, այն իմ ասածը ի՞նչ մեկ, չէ՞։ Compare գրենք max, հա։ Ու եթե սա հավասար է 1, այդ դեպքում ես գործողությունն արա։ Հիմա ստեղ էս t-ի վրա ինքը ասում է compare մեթոդը չկա։ Այսինքն ես ինչ եմ ուզում իրան ստեղ, ոնց որ ստիպեմ, ստեղ ես իրան ասում եմ ոչ թե կամայը, ոնց որ ասում ես max արա, չէ՞, get max tour։ Դու ասում, ոնց որ ինքը կարա maximum հաշվի մենակ այն էլեմենտները, որոնք իրար հետ համեմատելի են, այսինքն implement են անում այդ comparable մեթոդը։ Լավ, ստեղ այս t-ի վրա ես ինչ-որ սահմանափակում եմ դնում, այսինքն կամայական տեր դու չես կարա փոխանցես, կամայական տիպ, խոսքի employee-ներ չես կարա փոխանցես, ասես տուրից մեծ, այդ մեծը ո՞նց է ինքը հասկանալու։ Ինքը հասկանալու է այդ interface-ով, չէ՞, եթե implement արեց այդ compare մեթոդը, նոր դրա նման մի բան էինք անում, չէ՞, ժողովուրդ, այսինքն հիշում եք, որ interface-ով փոխանցեցիք, ոնց որ այդ compare մեթոդը լինի։ Հիմա ոնց որ այդ սահմանափակումը ոնց ես դու դնում, էլի այդ t-ի վրա, այսինքն այստեղ կստացի էսրանից զատ, էլի մի հատ։ Մենք այստեղ որ այս my comparable interface-ը սարքեցինք, այստեղ ես այս my-ը գրել էի, որտեղ Java-ի մեջ ստանդարտ, դա մի անգամ արդեն ասել էի։ Հենց ոնց որ կարիք չկար իրականում այս ինտերֆեյսը առհասարակ գրելու, որտեղ Java-ի մեջ ես պոստը գրեցի, որ դուք հասկանաք, էլի ոնց որ իմ գրածի վրա Java-ի մեջ այս comparable interface-ը արդեն կա, հիմա որ մտնեմ ստեղ comparable, մի բան կանենք, դա compare, էհե, ես ինչ չեմ սխալ գրում, կներեք մի վեր կես սպասեք, ա comparable ա comp ա հանը բայց բերի մտագից այսպես տեսեք, այս ինտերֆեյսը հա ստեղ կա գրած,
as comparable interface. Իրականում որ նայեք, այս Java-ի ստանդարտ գրադանի բանն է, այսինքն այն իմ գրածը պետք է as comparable interface-ը ինքը իրանով generic-ն է, լավ, բայց այս generic interface-ների մասին կխոսենք, չնայած խոսալու առանձնապես բան չկա, տեսեք, ոնց որ class-ն է generic, նույն ձև interface-ը կարա լինի generic, այստեղ գրածը t, այստեղ օգտագործած է t, լավ որ այն object չգրեք, էլ հիշում եք այս object-ը գրե, այն in my comparable-ը այսինքն ես իմաստ չունես my comparable-ը գրելու, հենա ես comparable-ը օգտագործե։ Հիմա ստեղ այդ սահմանափակումը, երբ որ դու ասում ես ինձ մեծը դուր, մեծը տալու համար ոնց որ պետք է իրար հետ համեմատելի լինեն, չէ՞, այդ լոգիկան հակառակ դեպքում ոնց կարաս դու գրես, երբ որ ասում ես ինձ մեծը դուր, մեծը ո՞րն է, այսինքն այս max մեթոդը դու ոնց կարաս գրես, ոնց որ generic ձևով get max-ը, եթե դու համեմատելու ձև չունես, չես կարա, չէ՞, ոչ մի ձև գրես։ Հիմա այստեղ, այսինքն, այդ restriction-ը ո՞նց ես դրում, որ դու ասում ես ես ոչ թե կամայական t եմ ուզում ընդունեմ, այլ մենակ այն t-երը, որոնք implement-ենան ինչ որ interface։ Այդ բանը դու գրում ես հետևյալ սինտաքսիսով, լավ, դու գրում ես ես ուզում եմ, որ այն t-երը լինեն, որոնք extend-ն անում comparable-ը, լավ։ Երբ որ իրանք extend-ն անում comparable-ը, դու գիտես, որ իրանք ունեն as compare to մեթոդը, okay։ Ոնց որ հիշում եք, ես ձեզ որ ասում եմ, մի հատ keyword-ը տարբեր իմաստներում ունի, էլի, որ չեն ուզում անընդհատ ամեն մի բանի համար, այս extend-ը մի պատկերացեք այդ ձեր իմացած extend-ը ժառանգում։ Էսի ոնց որ պատկերացրեք, ինչ որ restriction, լավ, այսինքն այս extend-ը, այն նույն extend-ը չէ, էլի, այստեղ ոնց որ սահմանափակում ես դնում, ասում ես, ես ուզում եմ, որ այս տերը, ինձ կարաս փոխանցես այն տերը, որոնք implement-ն անում այս comparable interface-ը, մենակ դրանք ուրիշ ոչ մի բան։ Ինչի՞, որտեվ երբ որ դու max-ը ուզում ես հաշվես, այդ max-ը հաշվելու համար պետք է իրանք համեմատելի լինեն, օքեյ, ժողովուրդ։ Եթե համեմատելի չնեն, հակառակ դեպքում դու ո՞նց կարաս իրանցից ամենամեծը գլխի որոշես։ Հասկանու՞մ եք, դրա համար դու այս սահմանափակումը դնում ես իրանց վրա, որ այս